English gerek ABC. Das, das. Die and ti. Այս դասի ընթացքում սովորելու ենք դի և թի տառերը. Դի dress, զգեստ, թի trousers, տաբատ. Վարժություն 1. Letter D. Den, Della, Bed and Den and Ben, Della and Sam. Letter T. Ted, Ten, Tell, Table, Stand, Ten, Men, Ten, Ten Tables, Ted, Della and Den. Այսօր սովորել ենք this is a և these are. Այս երկու արտահայտությունների տարբերություններն ենք այսօր հասկանալու. This is a ասում ենք, երբ մեր առարկան մեկն է. These are ասում ենք, երբ մեր առարկաները հոգնակի թվով են, այսինքն շատ են. Ինչից են կազմված արտահայտությունները? This կամ these նշանակում է այս կամ սրանք. Is-ը և are մեր օժանդակ բայերն են. To be օժանդակ բայի խոնարհումը, եթե մենք հիշենք, I am, you are, he, she, it, is, we are, you are, they are. Երորդ դեմք եզակի թիվ. This-ի կողքը մենք կդնենք is. This is, իսկ հոգնակի թվում, these are. This is a boy. This is a shirt. Բայց հոգնակի թվում կասենք, these are shirts. This is a jupe. Բայց these are jupes. This is a doll. These are dolls. This is a hat. These are hats. This is a vest. These are vests. This is a trouser. These are trousers. Վարժություն 3. Կրկին ասելու ենք this is կամ these are. This is a dress. This is a jupe. This is a girl. These are jupes. These are dresses. This is a doll. This is a shirt. These are shirts. These are dolls. Վարժություն 4. This hat is grey. Այս գլխարկը մոխրագույն է, բայց these hats are grey. Այս գլխարկները մոխրագույն են. Ինչպես ենք կազմում նախադասությունները? Եթե հիշում ենք this is ասելու դեպքում, this-ը և is-ը գրում ենք իրար կողք, բայց եթե մենք ունենք առարկա, որը պետք է նկարագրել, հետևաբար առարկայի անունը մտնում է this-ի և is-ի մեջտեղը, ստանում ենք this hat is և ապա միայն ասում ենք գույնը, grey. Նույնը հոգնակի թվի դեպքում these hats are grey. Վարժություն 5. Say either this hat is grey or these hats are grey. Ինչ ենք անելու, մեզ տրված են նկարներ, մենք պետք է ըստ նկարների կազմենք նախադասություններ, օրինակ, this hat is grey, այս գլխարկը մոխրագույն է. Մենք ունենք փողկապներ, որոնք երկուսն են, նշանակում է հոգնակի թիվ ունենք. These cravats are green, այս փողկապները կանաչ են. These trousers are brown. Ինչու ենք ասում these trousers, որովհետև տաբատը հոգնակի թվով է օգտագործվում. Դա անգլերեն լեզվի կանոնն է. This doll is pink. Այս տիկնիկը վարդագույն է. This shirt is yellow. Այս վերնաշապիկը դեղին է. Վարժություն 6-ն առաջարկում է դի և թի տառերը և տրված բառերը գրել տետրում. Իսկ հիմա եկեք բոլորս միասին կարդանք 152 էջի Little Monkey Lives in the Jungles բանաստեղծությունը. Little Monkey Lives in the Jungles. Փոքրիկ կապիկն ապրում է ջունգլիներում.
He's a funny, happy fellow. Նա ծիծաղելի, երջանիկ տղա է. His shirt is green, his hat is blue. Նրա վերնաշապիկը կանաչ է, իսկ գլխարկը կապույտ. His trousers are brown and yellow. Նրա տաբատը շագանակագույն և դեղին է.